Սերան Օհանյանի հավաստիացումները, թե Արցախյան բանակցություններում միակողմանի զիջումներ չեն լինի, գինչ ունեն։ Օհանյանը չէր գնում մեր ազատագրման համար հաշտությունը այնտեղ Մոսկվայում ստորագրում, այլ գնաց իր տեղը Յուրի Խաչատուրովը։ Սերժ Սարգսյանը պատրաստ է զիջել ազատագրված տարածքները, ավելին արդեն գործարք է կնքել իմանալով, որ ապրիլին պատերազմը լինելու և ոչ մի միջոց ձեռք չի առել։ Մեր երիտասարդներին թողել են առանց պաշտպանության և պաշտպանություն իրականացնելու նաև հրաման չի եղել։ Եվ երիտասարդները ինքնուրույն իրենք են ձեռնամուխ եղել պաշտպանությունը իրականացնել։ Տիկին Փոստանջյանն այսօր փակագծեր է բացում, թե ինքնինչու զիջելու ոչինչ չունի Ղարաբաղյան բանակցություններում։ Մեր չզիջելը պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետությունում գործեն օրինական իշխանություններ։ Մեր չզիջելը պայմանավորված է նրանով, որ Հայաստանում լինի ռազմաարդյունաբերություն։ Ռազմաարդյունաբերությունը տեխնիկական գիտությունների դոկտոր Վահան Համազասպյանի հիմնական մտահոգությունն է այս օրերին։ 25 տարի միայն ոչ ճացվել և փոշիացվել է։ Այդ նույն ժամանակ մեր ռազմաարդյունաբերության ուղեղները Ռուսաստանի համար զենքեր էին արտադրում, որտեղից Հայաստանի հասցեին հեքնական խոսքեր են հնչում, դոկտորը դա թույլ չի տա։ Ես ունեմ կոչ անել իշխանությունները, որպեսզի իրենք ուղղակի հեռանան, որտեղ իրենք պրոֆեսիոնալ չեն։ Կրակի վրա յուղ է լցնում Վլադիմիր Ժիրինովսկին, դոկտորն այս մասին բաց նամակով պետք է տեղյակ պահի նախագահ Պուտինին, ինքը գիտի ընդհանրապես ովքեր են հայերը Ռուսաստանում։ На Олимпиаде в Рио первый золотой медали для России получили армянка, чечен и ингуш. Россия сегодня гордится своей атомной наукой, военной техникой, электроникой, космонавтикой и так далее, которые поднимались с решающим участием армянских академиков Иосифьяна Ахаджанова, Братьев Алиханових, Շոլկինը, Մետաքսյանը, Մերգելյանը, Սիսակյանը, Քոչարյանը։ Դոկտորն իհարկե Ռուսաստանին ուզում է հասկացնել, որ իրենց վիճակն էլ այսօր բանի նման չէ և կարիք չկա, որ այս տարածաշրջանում սրեր ճոճեն։ Եթե ուզում են իրավիճակ փոխել իրենց մոտ, պետք է հայ ժողովրդի օգնությունը ևս իրանք ստանան։ Հայաստանը դոկտորը տեսնում է որպես համաշխարհային արդյունաբերության կոորդինացիոն կենտրոն, բայց Հովիկ Աբրահամյանի նման վարչապետով դա լինելիք բան չէ։ Զարուհի Փոստանջյանը նկատում է, որ մեր ամբողջ իշխանությունն ադեկվատ չէ որևէ նվաճման համար։